թոշակառու մարդիկ ինչ մեղք ունեն, այն հասարակ ժողովրդը ինչ մեղք ունեն, ինչ է այդ ժողովրդին ամեն քաղաքական դաշտ քաշում տանում, այդ դժվարց, այդ ձևի, այս վերջի ասում եմ, այս դաժան ճակատագրին անցած ժողովրդին խիեք տես բաներ անում, ժամանակ է գալու, սաղներ պատասխան են տալու, դե ինչ ասեմ, դե ապրելու ժամանակ չեք կարողացել անեք, գործնելուց հետո ինչից եք խոսում, ինչ բաների մասին եք խոսում, անտեր տիրական ժողովուրդ, անտեր ժողովուրդ, ոչ մեկը չէր էլ նայում, դոյս գլխի ճարը տես, բայց դա կարելի է տենց, տները կորցրած, եկել եք ձեր տները, ասում եք ժողովուրդ տները կորցրած գալիս են, նայեք մեկ էլ ստեղ չկորցնեք, եկ մեջքի կանգնած, միասին պահենք կամ էլ միասին այդ գործողությունները անեք։ Պարոն Ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք վերածնվող Արցախ շարժման համակարգող Անաստաս Իսրայելյանին, շնորհակալություն պարոն Իսրայելյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Իսրայելյան, Արցախի կորստից հետո առաջին անգամ ենք մենք զրուցում, գիտեմ, որ դուք անձնական կորուստներ նաև ունեցաք, ինչ տեղի ունեցավ վերջո Արցախում։ Նախնին ուզում եմ նախնական ցավակցություն հայտնեմ բոլոր զոհված այդ երեխոցի զինվորներին, այդ ժողովրդին, որ այդքան մեծ կորուստներով, այդքան ցավալի կորուստներով են անցել, ցավակցություն հայտնեմ բոլորով զոհված տենց ունեցելա իրաց ընտանիքին, հարազատներին նկատմամբ տենց պակասություն։ Իրոք շատ ծանր դաժան ճակատագիր էր Արցախի, արցախահայության համար այս վերջի իրադարձությունները, որտեղ վերջում էլ մենք կորցրինք Արցախ, Արցախ աշխարհը, Արցախը բոլորիս համար, հայ ազգի համար եղել է միշտ բարձանելու, բարձանքի վայր, բարձանքի տեղ, բարձանքի հայրենիք, ու այս վերջի իրադարձությունները մեր ազգի համար դա գրվեց պատմության մեջ սև տառերով։ Արցախի կորուստը հալա երկար ժամանակ ենք մենք բոլոր ոլորտներում, բոլոր տեղերում բան անելու, տոյս մտահոգություն, տոյս ծանր, մենք հալա դժվար եք տանելու այդ կորուստը, բայց որ ասում են հույսը չպիտի կորցնենք, ընդունում եմ, որովհետև տարբեր ժամանակաշրջաններում մեր պատմության հետ, դաժե վերջի ժամանակների հետ կախված Արցախի կար վտանգներ, կարելի Արցախը կորցնելու վտանգներ, բայց ժողովուրդը, բայց հայ ժողովուրդը այն ժամանակ կարողացավ համախմբել, այն ժամանակ կարողացավ մի բռունցք դառնա ու իր հզորությունը ցույց տա, որ մենք այդ ուժեղ ազգն ենք։ Բայց այս վերջի ժամանակներում, այս վերջի մի քանի տարվա ընթացքում սկսած խոսքի 20 թվականի պատերազմի 44 օրյա, դրանից հետո մենք տեսանք, որ ոչ թե մենք ձգտում ենք կամ նորից վերածնվենք, այլ ավելի դաժան, ավելի բաների առաջ ենք կանգնում ու կամաց-կամաց գնում ենք անդունդի եզրին հասնում, վերջում էլ ինչ եղավ, էլ ինչ եղավ։ Պարոն Իսրայելյան, շատ քննարկվեց այն, որ Ստեփանակերտի վրա հիմնականում, այսպես ասած, կրակոցներ չկային կամ գրեթե չկային եւ հնարավոր էր Ստեփանակերտը գոնե պահել, իրականում կար այդ հնարավորությունը թե ոչ։ Նայեք, մեր բոլոր պատերազմները, մեր հաղթանակները միշտ արձանագրվել է, երբ մենք համահայկական միասին էինք կռվում, Սփյուռք, Հայաստան, Արցախ, Արցախը վերջի ժամանակները մենակ էր, հաշվի առնելով այս վերջի 9 ամսվա բլոկադայի մեջ, դրանից հետո պատերազմը, որ սկսեց, մենակ էր, մենակով Արցախը չէր կարա հաղթել, իրոք չէր կարա հաղթել, ոչ թե որ ասում եմ, այդ օրերի ժամանակ, կարող եմ 5 օր ավել տևեր, կարող ամի 4 օր ավել տևեր, բայց արցախահայությունը կամ Արցախի ժողովուրդը իմանալով, որ 4-5 օրից հետո էլ չլինելու այդ
օկնությունը կամ այդ բանը։ Դրա համար այս վերջի ժամանակների այդ կռվի մի քանի օրից հետո ես գիտեմ, թե որոշումը դրա հետ կախված է եղել, որ այդ ձևի որոշում են կայացրել, կաղնեցնել կռիվը, գնալ արդեն բոլոր նրանց այդ բաներին ու վերջում էլ արցախայությունը տեղահանեն Արցախից։ Արցախահայությունը չէր դուրս չէր գար Արցախից։ Արցախահայության տեսակը դա պայքարող տեսակն, ասեմ ձեզ, ու կամքը ուժեղ կամքի դեր մարդիկ են։ Բայց այս իրավիճակը, այս վերջի ժամանակաշրջանում, որ անորոշություն կար Արցախի մեջ, հանրության մեջ, որ ժողովուրդը չգիտեր ինչ անե, ինչ, այս առաջնորդ չկար, իշխանություն, հասկացողությունը ինքը աշխատում էր ոնց որ թելադրում էին մեծ ճնշումներով Հայաստանի իշխանության կողմից, որովհետև կար նախաձեռնված տենց կոչված խաղության պայմանագիր, իմ կարծիքով, որտեղ Արցախի հարցը դա եղել է ամենակարևոր հարցերից մեկը, որ պիտի ինքը որոշվի հետո այդ խաղության, ես դա ցեղասպանության պայմանագիր եմ անվանում, այո, անվանել եմ այն սկզբնական ժամանակում, որովհետև հաշվի առնելով մենք ում հետ ենք խաղության պայմանագիր կնքում, դա անիմաստ ինձ, ոչ թե անգրագետ մարդու, այլ դավաճան մարդու, թշնամու մարդու առաջարկը, ոնց կարելի է քո ողբերգություն բերողը պատմական ժամանակաշրջանում քո ամբողջ այդ ընթացքում քո ազգին, քո ժողովրդին կոտորողին, դուք գնաս իր հետ ինչ-որ խաղության պայմանագիր կնքելու։ Խաղության պայմանագիրը, ոնց որ իրանք են հիմի, որպես տենց ասենք, հաղթող կողմ թղթերը տալիս ստորագրելու, մեկ այդ նույն հնարավորությունները ունեցել ենք, մեկ այդ նույն հնարավորությունների էլի ձևաչափով պիտի մոտիկանայինք, ինչքան էլ մեկ դժվար լիներ, մենք չպիտի այս իրավիճակում գնայինք այդ ձևի թղթի տարբերակի ստորագրելու համար։ Խաղաղությունը պարտադրում են, մենք գիտենք թուրքը ով է, մենք գիտենք ադրբեջանցին ով է, մենք այդ երբանից սկսեցինք կասկածել մեր ուժերի մեջ, մենք գիտենք մեր բաստողումները որտեղ է, այդ այն բաստողումներն է, որ ինքը ունի լուծումներ, լուծումները նորից եմ ասում, պատասխանատվություն, մեկ էլ այն ղեկավարները, որ այդ ժամանակ կամ հիմիկվա ժամանակ զբաղեցունում են պաշտոնյաններ, այս իրավիճակում պիտի իրանք պատրաստ լինեն հենց առաջինը իրանց նվիրաբերելու։ Բոլոր մեր առաջնորդները այդ տենց էլ եղել են, դրա համար մենք հաղթանակներ ենք ունեցել, առաջնորդները միշտ եղել են ժողովրդի առաջ, ժողովրդի մեջ ու առաջնահերթ պատասխանատվությունն էլ իրանց վրա են վերցնում։ Բայց Արցախում իշխանություն փոխվեց և մեծ հույսեր էին կապում, պարոն Իսրայելյան, դրա հետ, որ ինչ-որ բեկում կլինի, ինչ-որ շրջադարձ կլինի, այսինքն Արայիկ Հարությունյանի որդեգրած քաղաքականությունը չի շարունակվի, ուշացած էր, թե չկարողացան։ Ասեմ ձեզ, Արայիկ Հարությունյանի այս վերջի ժամանակում, որ իշխանապողություն եղավ, դա իրոք ուշացած էր, եթե 20 թվից հետո այդ գործողության պրոցեսը այն ժամանակ լիներ ու երկրի գլուխ գար ուրիշ մարդիկ, լավ տիրապետելով, ավելի լավ գնահատելով իրավիճակը, ես կարծում եմ մեզ ելքեր շատ կունենայիք ու իրավիճակը այս ձևի չլինի, ոնց որ հիմի։ Այս իշխանապողությունը վերջում որ կատարվեց, ուրեմն ես էլ էի մեծ վստահություն ունեցել, որ բոլոր փոփոխություններում ինչ-որ բանի է սպասում, էլ հույս կա, որ ինչ-որ փոփոխություն կլիներ, ու ես ասեմ, այդ փոփոխություններն էլ հենց դրա հիման վրա է եղել, այդ փոփոխությունները դրա հիման վրա է եղել, բայց ցավոք գիտեմ, թե չեն հասցրել ու բավարար չի էլ ձևավորել այդ իշխանությունը, միջև վեր չի էլ ձևավորվել այդ իշխանությունը, որ արդեն սկսի աշխատելը կամ փորձելը։ Ստեղ ես խոսքի այդ իշխանության նկատմամբ խոսքի ասելով, որ իրանք այդ կարգում, այդ ձևաչափի մեջ ինչ-որ հնարավորություններ եղել է, չեն արել, այդքան էլ համաձայն չեմ, իրանք չեն հասցրել։
Բայց գցեցին Արցախի հանձնումը, այսպես ասած, իրենց գրպանը։ Դե, գցեցին Արցախի հանձնումը իրենց գրպանը, մենք սենց նստելով երկու բառով ասում ենք։ Բայց կա իրականություն, գիտեք դա որտեղից է գալիս, գիտեք դա մի քիչ հետ որ գնում եք, որտեղից է սկսել արդեն Արցախի հանձնումը, մի քիչ պիտի բան լինենք, էլի, եթե երկար ժամանակ մենք կասկածում էինք, որ Արցախը երբեք մեզ ղեկավար չենք ունենա, որ Արցախը երբեք կարող է ճանաչի Ադրբեջանի կազմում, ծնվես տենց մարդ, ծնվես տենց ղեկավար։ Մենք միշտ կասկածում էինք, իմ այն նստածույթի ժամանակ, որ ես այդ ժամանակ էլ արտահայտեցի, որ միջև իմի կասկածում էինք, որ ախր չի կարող լինի տենց ղեկավար, որ ինքը կարող է բռացիորեն Արցախը ճանաչի որպես Ադրբեջանի մի մաս։ Ու ծնվեց, ու ասեց, ու արտահայտեց, բացի դրանից ասելուց արտահայտելով, ինքը աջակցեց, ես ասում եմ, ինքը աջակցեց Արցախի այդ հարցի հետ կախված բոլոր ուղություններով, որ իրականանա Արցախը դառնա իրոք Ադրբեջանի կազմի մեջ։ Հիմիկվա տեղափոխվելով, ստե իրականությունը տեսնելով, ստե ինչ է կատարվում, նույն պատմությունն է ոնց որ Արցախում։ Նույն պատմությունն է, ես ուզում եմ դաշ ժողովրդին դիմեմ, որ ժողովուրդ մեկել են երկար ժամանակ, այդ տենց մտածելով, որ չի գա մեզ հասնի եսի, որ ես ոնց կարող ատենց մարդ լինի, որ Արցախը տա, կամ Արցախը կորցնենք, մենք միջև վերջ շորզնել չենք հավատացել, որ այս ձևի կփոխվի, այս ձևի կլինի Արցախի ճակատագիրը։ Իրոք մեկ չեն, ոչ մեկը չի պատկերացրել, թող ոչ մեկը չասի, որ պատկերացրել է։ Պատկերացրել եք դաժան ճանապարհ, պայքարի ճանապարհ, բայց հույսով, որ Արցախը լինելու է միշտ հայկական ու Արցախը մի հատ կարգավիճակ կլուծվի, ու մեզ այդ ժամանակները ունեցել ենք։ Մեկ այդ բոլոր այդ ժամանակները ունեցել ենք։ Հաշվի առնելով, որ չունենք նորմալ դիվանագետներ, հաշվի առնելով, որ չունենք նորմալ բանակցողներ, հաշվի առնելով, որ չունենք նորմալ հայրենասեր ղեկավարներ, ես այդ էլեմենտար բաներն եմ ասում, որ ամեն հայի մեջ ներգրաված է։ Ամեն հայի մեջ հայրենասիրությունը մեր պատմական բոլոր այդ ծանր պատմությունների ժամանակները անցնելով, մենք դասեր չքաղեցինք, մենք չէինք հավատել, որ այդքան անցյալից հետո մենք կարող ենք այսօրվա օրը նույն բաստողները անենք, ոնց որ մին 100 տարի առաջ կամ էլի 200 տարի առաջ։ Պարոն Սայլյան, տեսեք Արցախի հարցում, հա, քննարկվեց Ադրբեջանի ինտեգրման հարց, Ադրբեջանի մաս կազմելու հարց եւ այլն, ինչու չդիտարկվեց որպես փրկության տարբերակ նույն պրոտեկտորատի համար դիմել Ռուսաստանին եւ ըստ էության նաեւ փաստի առաջ կանգնեցնել Ռուսաստանին, որը ստիպված կլիներ անել ավելին, քան արեց։ Դե նայեք, խոսքի Ռուսաստանի մասին եկա, որ քննադատություններ են անում, չէ՞։ Ես դա մի մասը ընդունում եմ, բայց նորից էլի եկեք հիմքից սկսենք։ Խի Ռուսաստանը իրեն տենց դրսևորեց, Խի Ռուսաստանը իրեն տենց իրականում բանարեց։ Եթե մեր իշխանության ղեկավարները ուրիշ ձևի են տեսնում, ուրիշ ձևի են լուծումը տալիս, ուրիշ առաջարկներ են անում, Ռուսաստանը գա մեր տեղը անի, Ռուսաստանը գա մեր տեղը խոսի, դες բան իրականությունը։ Ինչու համապատասխան արձագանքը չձևավորվեց Արցախում ձեր գնահատմամբ, մինչև վերջին պահն էլ բոլորը էլի անկախությունից, ինքնորոշումից չէին խոսում, բայց միայն թե Ռուսաստանի անունը չէին ուզում լսել։ Դե նայեք, էդի որտեղից դեղ սկսեց սերմանալը։ Էլի ստեղից, էլի Հայաստանի իշխանությունից, էլի բարերի օրինակների տամ քննարկումների մեջ արտահայտություններով, հետո ստեղից կային դեղ մի քանի խոսքի ուժեր, որոնք դերակատարներ, որոնք այդ բանը սկսեցին սերմացնել արցախահայության մեջ, որ մենք միշտ ասում ենք, որ չի կարելի, միշտ ասում էին Ռուսաստանը, որ մենք ստեղ չլինենք, Ռուսաստանը ստեղ արդեն ինչ պիտի անի, բան էս, այդ էս միամիտ տարբերակներով միջ շանրության մեջ, հիմի մենք չկանք, Ռուսաստանն էլ չկա, հետո ով մեծ կորուստ տվեց, ով կորցրեց ամենամեծ, ով դաժան այդ որ ասում այդ ծանր բաները սաղ տեսավ, անցավ, այդքան կորուստները տվեց, մենք չէ, Ռուսաստան, Ամերիկա, Եվրոպա,
Da, ինձ համար յորգրորդական հարց է։ Ինչի համար առաջնահերթ պիտի լինի քո Արցախի, քո հայ ժողովրդի, քո երկրի շահերը։ Քո երկրի շահերը այդ ժամանակ դու պիտի ինքդ մանգաս, ոչ թե իրանք քեզ ասեն, դու ինքդ պիտի մանգաս այն տարբերակներին, այն երկրների հետ, որի շահերը համատեղ բանանում, то есть մենք ում հետ ենք ինչ բանակցություն տարել կամ ինչ որ ասում է Բոլոր դեպքերում քննադատություններ ա եղել։ Բոլոր դեպքերում մենք իրանց միշտ ասել ենք, որ դուք ստեղ եք, դուք պիտի անեք, դուք խոսք եք տվել, բա մենք քանի անգամ եք խոսք տվել բարի բուն իմաստով Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Արցախի բոլոր ժամանակաշրջանում ինչ խոստումներ տվել եք, ինչ խոսքի տեր եք կանել, որ խոսքն եք ատկադարել, որ մեկ ուրիշներին եք ասում, որ դուք ձեր խոսքի տերը չեք։ Ու եթե վերցնում ես իրականությունից, մեզանից խոսենք, մենք ինչ ենք արել դրա համար։ Մենք մեզանից մի բան ներկայացնենք, վստահեցնեմ ձեզ, եթե մեկ մեզանից ներկայացրած ենք մի հատ ուժ, մի հատ ճանապարհային քարտեզ, որ մի ուղությանով ես ձեզ ասեմ, թե Ռուսաստան էլնի, թե ով էլնի, այդ ուժերի հետ բանկանեին, հաշվի կնստեին։ Բայց եթե բարակտությունով ենք զբաղում, եթե մենք իրար քննադատելով ատելությունն ենք աճեցնում ժողովրդի մեջ, մեկ-մեկ իրար նկատմամբ, կողքից նայողը ով կգա տենց մարդկանց հետ գործ բռնելու կամ ինչ-որ տենց լուրջ հարցերի մեջ քննարկումների։ Եվ վերջո ինչ կատարվեց Արցախի ներկայացուցիչության դիմաց օրեր առաջ, պարոն Իսրայելյան, եւ դուք ինչ գնահատական ունեք, հա, դրան։ Դե նայեք, Արցախի այս վերջի այստեղի մասին եք չասում, այդ իրադարձությունների ես ժողովրդի մի մասին հասկանում եմ, որ ահագին ժամանակ մեծ հարցեր ա կուտակվել այդ մարդկանց մեջ, բայց այդ ժողովուրդը էլի սխալ հասցեատիրոջ ա գնում, էլի սխալ հասցեատիրոջ ա գնում, պատճառը իրանք չեն, ժողովուրդ, մի բան հասկացեք, Արցախի իշխանությունը ինքնագլուխ որոշումներ չէր կատարում, Արցախի իշխանությունը ինքնագլուխ բաներ չի, որոշումներ չի իրականացնում, կամ ինչ որ ծրագրեր չի ներկայացնում, բոլորը համաձայն է ծրված Հայաստանի իշխանության հետ։ Ինչ որ եկել, հասել եք մեկ այսօրվա օրը, նորից եմ ասում, մի քիչ հետ գնանք, բոլոր բաները գալիս է Հայաստանի իշխանությունից։ Եթե Հայաստանի իշխանության գլուխ եղած էլնեին այն առաջնորդները, ափսոս չկան մեր այդ առաջնորդները, այն առաջվա մեր հերոս տղերքը, այդ առաջնորդներից գոնե մի երկուսը, երեքը մնային, մենք լրիվ ուրիշ Արցախ կունենայինք, մենք լրիվ ուրիշ Հայաստան կունենայինք։ Այ պատճառը դա էր, դրա համար ես այդ մոմենտով խոսքի գնացել ենք բանի Արցախի իշխանության հիմիկվա բողոքել կամ պահանջել, որոնք հիմիկվա իրավիճակում իսկ չեն էլ կարող ոչինչ բան անել, իսկ պետականության բան այդ ինստիտուցիոնալ բանը չեն կարող պահել, որովհետև մեջ ճնշումներ կա, էլի ես ոնց որ հասկանում եմ ստեղի իշխանության կողմից, ու ինձ համար մի հատ ուրիշ բան է, տպավորություն է թողում, որ այն նույն բաները, ինչ որ Ադրբեջան էր մեզ առաջարկում, Արցախի ինտեգրացում, բանանել պասպորտը, то есть անձնագրերի փոխում ստանալ ուրիշ անձնագրեր, նույն բաները ստեղ են, ստեղ ա դառնում, պահանջում են ստեղ ինտեգրացվի Հայաստանի, Արցախայությունը, որ մենք մի ազգ ենք, մի անձնագիր ենք կրում մենք, այդ բառացի բարերով, то есть նույն բաները Ադրբեջանն էր մեզ առաջարկում, ու ես գիտեք ինչ այնց բան մոմենտն է, որ այնց դու ստեղ լինելով էլի զգում ես, էլի տենց ճնշում, էլի տենց ազատություն չկա, էլի, то есть որ քո բանով, էլի քեզ ստիպում է, որ ուզում ես սենց ելնի, պիտի անձնագիրիդ փոխես, որ ուզում ես ինտեգրվես սենց, մարդիկ թոշակառու մարդիկ ինչ մեղք ունեն, այն հասարակ ժողովրդը ինչ մեղք ունեն, ինչ է այդ ժողովրդին ամեն քաղաքական դաշտ քաշում տանում, այդ դժված, այդ ձևի, այս վերջի ասում եմ, այդ դաժան ճակատագրին անցած ժողովրդին խիեք տենց բաներ անում, էլի ձեր հարցերը որոշեք, բայց ժողովրդին չի կարելի, ժողովրդին այդ իրավիճակում ես ուզում եմ առիթից օգտվելով դաժե վերանդրադառնամ, այն ես շատ ոգևորվել եմ Հայաստանի ժողովրդից կրկնապատին, որովհետև վերջի ժամանակները վերևի, то есть այդ քաղաքական դաշտի ներկայացուցիչներն են, թե իշխանության, թե այդ հասկացողությունը, որ փորձում էին մեզ մցնել արցախցի հայաստանցի բանը, ես ասեմ դա չաշխատի, սուտ է դա, ժողովուրդը դու տեսնեիք ոնց են արցախայությանը ընդունում,
ժողովուրդը ո՞նց արցախայությանը ձեռ մեկնում, Հայաստանի ժողովուրդը, խորին շնորհակալություն եմ հայտնում ու ոգևորված եմ ու միջև օրս էլ շարունակում են իրանք. Այ այդ ենք, մենք այդ ազգն ենք, այ մենք այդ ազգն ենք. Պարոն Իսրայելյան, գիտեիք, որ այդ կապույտ անձնագրերը ընդհանրապես ճամփորդության համար են և դա չի նշանակում քաղաքացիություն։ Ինչպես ներկայացնում է ներքին գործերի փոխնախարարը։ Նայեք, այն ինչ ներկայացնում են, ես մենակ կհասկանամ այն ժամանակ, որ դա ընդունելի տարբերակ լինի հասարակ ժողովրդի համար։ Եթե դա ընդունելի տարբերակ չի հասարակ ժողովրդի համար, դու որ ինչ ժողովրդի ներկայացուցիչ ես, որ դու առաջնահերթ ժողովրդի շահերը չես բանանում, առաջքաշում, տես չի։ Դու ներկայացնում ես այն բաները, այն ֆորմատները, այն մոտեցումները, որ ժողովուրդը դա չի ընդունում ու չի հասկանում, որ ոնց կարողա տենց լինի։ Այդքան տարիների ընթացքում այդ մարդիկ այդ ազնագրով, Հայաստանի քաղաքացիության ազնագրով ծառայել են, աշխատել են, ամեն ոլորտում, ոնց որ Հայաստանի քաղաքացիները, տարբերություն ով ա դունում հիմի, դուք եք դունում, թե մնացածը, խի եք տարբերություն դունում դրա մեջ, նույն ազգն եք, նույն ազնագիրն ա, նույն ժողովուրդն ենք, խի են տարբերություն դունում, դրա համար էլի ինչ որ ծրագրավորված, ես մարդկանց ամեն մի մոտեցումը, ես հաշվի եմ առնում, որ դա ինչ որ ծա, մենք հետո ենք հասկանալու, էդի ինչի համար եղավ։ Ոնց որ պատակը որն է, որ հանկարծ կարգավիճակի հարց չբարձրանա հետագայում իրավունքներ, պահանջատիրության եւ այլն, նայեք, ի՞նչ նպատակ են հետապնդում սրանով։ Նայեք, ես մի բան ասեմ, ի՞նչ էլ ուզեն անեն, ի՞նչ էլ փորձեն անեն, կարող է հիմի մենք մի քիչ լռում ենք, կարող է մի քիչ այս իրավիճակին, որ ծանր անցել ենք, եկել ենք, նույնն էլ Հայաստանի ժողովրդը, ժամանակ է գալու, սաղն էլ պատասխան են տալու։ Նորից եմ ասում, ամեն ժամանակաշրջանում ինչ ղեկավար եղել է, ինչ բաստողումներ ունեցել է, ժամանակը գալու է, սաղը պատասխանելու են։ Այս ձևի բաներով դու ժողովրդին չես կարա, ժամանակի հարց է սա, սա սաղ ժամանակի հարց է, որովհետև սա պատմական ողբերգություն է, սա պատմական կարևորություն է, մենք հաշվի առնելով մեր բոլոր հերոսներին, բոլոր մեր հայ ազգի Սփյուռք, Հայաստան, որ արյուն են տապել այդ հողը, ջուրը պահելու հայկական, ու վաղվա օրը մի մարդ է գալիս որոշման ուրիշ տեսլակետն է բերում, հասցնում է իրավիճակին, դա ոնց կարող է դա բան անենք, մենք դրա հետ համաձայնվենք կամ էլ ոչմ, ասենք էս, չտենց բան չի լինելու։ Ու իսկ նման ահագին մեծամասնությունն է, նորից եմ ասում, ժամանակ է գալու, բոլոր մարդիկ, ով ինչ բաստողումներ ալել է ու դրա հետևանքները եկել է այս ձևի շատ լուրջ բաների, սաղն էլ պատասխան են տալու։ Ու ինչի վրա եմ ասում, այդ բոլոր իրանց նախաձեռնությունները, այդ կապույտ գույնի, մուգ գույնը, բաց գույնը, կամ էլ ես մեկ եմ ույսը, այդ էլ է ժամանակավոր բան։ Վաղվա օրը, որ իշխանության գլուխ գա մի հատ թասիբով, մի հատ հայրենասեր տղա, մի օրվա մեջ դա զրոյացնելու է, ժողովրդին հավասար է նայելու, ու դա էլ այդ բաները սաղ բերելու է իրա տեղը դնի կամ։ Այս հարաբերական լռությունը ինչ բացատրություն ունի, որովհետև տարբեր մեկնաբանություններ կան, հա, ընդհուպայն, որ մինչև հունվար պաշտոնյաները Արցախի աշխատավարձի հարց ունեն, որը պիտի ուզեն չուզեն ակնկալեն այս իշխանություններից, այլ պատճառներ են բերվում կապված նրա հետ, որ մեր նախագահները, հա, Արցախի գերության մեջ են, փորձում են հնարավորինս զուսպ լինել, որն է այս լռության իրական պատճառը։ Նայեք, իրական պատճառ ստեղ տենց ընդհանրապես ես չեմ տեսնում, որովհետև որ իրականությունը, նորից եմ ասում, ես ստեղ ուսումնասիրելով, ինչ որ կադարվում էր, ինչ որ այդ քաղաքական դաշտը, թե Արցախի, թե այդ իշխանության հետ կախված մոմենտները, նույն բանը կադարվում աստե։ Արցախի կորցնելուց հետո, Արցախ աշխարհը կորցնելուց հետո, ինձ համար, թե մենակ ինձ համար չի, Արցախայության համար բոլոր, թե ընդդիմությունը, թե իշխանությունը, թե ակտիվ մարդիկ, այն չէ, բոլորի իրականությունը զրոյացել է։ Ինչի համար, որովհետև դրանց այդքան ժամանակ է եղել, այդքան լուրջ մեզ ունեցել ենք հիմքեր, որ կարայինք մենք ուրիշ ձևի մեզ դրսևորեինք, կարայինք ուրիշ ձևով լուծումները գտնեինք, չարեցին, որ չարեցին կորուստից հետո, ասելու բան չունի ոչ մեկը։ Ես վերջի ժամանակները նկատում եմ, տենց ակտիվություններ կա տարբեր ոլորտներում, տարբեր տեղեր,
Ես ժողովրդին մեր Արցախայության ուզում եմ դիմեմ բանի քաղաքական զոհ չդառնան։ Մեղկեք, շատ են ձեզ օգտագործել, խափել ու բերել այսօրվա օրին հասցրել։ Բայց ժողովուրդը միշտ մի տեղ որ գնում էր մի ինչ-որ բանի, մի հույսով էր գնում։ Դաժե գիտեր, որ այն մարդը կարող է ինչ-որ, բայց հույսով էր գնում, որ դեղ ինչ-որ մի բան կլինի, որ այդ։ Բայց այդ հույսն էլ այս վերջի իրադարձություններից հետո էդ էլ դարավ, որ ու խապել են։ Պարոն Իսրայելյան, անգամ այս իրավիճակում էլի պաշտոնի կռիվ է գնում, հա, Սամվել Բաբայանն ասում է, ես պիտի լինեմ Արցախայության ներկայացուցիչը։ Ինչ կասեք այս մասին։ Դե նայեք, խոսքի մեջ բերում ենք բերում Սամվել Բաբայանին, չէ՞։ Բայց դե մենակ Սամվել Բաբայանը չի, բոլորն էին կռվում իշխանություն, ամեն մեկին իրա ծրագիր ուներ, ամեն մեկը իրա մոտեցումներն էին, ամեն մեկը իրա ելքը փրկելու բան էլ, դրա համար չեմ ուզում առանձնացնեմ այդ անձերի անունները, ես մեկ եմ ուս, կա իրականություն, Արցախ կորցրել ենք, ուզել, չուզել, գալ, չգնալ, բան, իրականությունը ցույց տվեց, որ ինչ կային կա։ Կորցնելուց հետո նորից եմ ասում, ով ինչի մասին խոսում ասում է, դե ինչ ասեմ, դե ապրելու ժամանակ չեք կարողացել անեք, կորցնելուց հետո ինչից եք խոսում, ինչ բաների մասին եք խոսում։ Ես հաշվում եմ, որ դա սպառված է այդ թեման քննարկելու, խոսելու մոտակա ժամանակներին, ինչ որ Արցախը հետ բերելու, կամ ինչ որ քննարկումներ են, ես վերջի ժամանակները լսում եմ, որ ինչ որ քննարկումներ են ուզում բանանեն Արցախահայությանը հետ բանանելու, որ Արցախ վերադարձի մասին բան, ես ինչից եք խոսում։ Էլի շարունակելով, իրանք, ես չեմ հասկանում, խիեք նորից էլի ինչ-որ մարդ, հա գիտեմ, հույսից պետ չկտրվել, բայց այդ ձևի, այդ բանի մտքերը արտահայտելով կամ տեղեկացնելով հանրությանը, պետ չի։ Պարոն Իսրայելյան, բայց այնուհանդերձ հա, ինչու չխոսել վերադարձի հնարավոր տարբերակների մասին, և արդյոք ռիալ երաշխիքների դեպքում Արցախայությունը կվերադառնա, որովհետև այս հարցից շատ արցախցիներ խուսափում են։ Երևի տեսած է, այդ մղձավանջը տեսնելուց հետո մի քիչ դժվար է խոսել վերադարձի մասին, բայց այդուհանդերձ ոչ միայն հույս, այլև նպատակ պետք չէ ունենալ։ Նպատակ հա։ Նպատակը, որ սկսեինք իրականանալու, հույսն էր սկսում է բանանալ, как бы этот։ Մինչև մենք չվերածնվենք, մինչև մենք չիկնամաքրվենք, մենք շատ լուրջ աշխատանքներ ունենք անելու մենք մեր մեջ։ Բոլոր են ներկայացնողները, բոլոր են մարդիկ, դանք են մարդիկն են, որ Արցախը եղած ժամանակել են նույն բաները խոսացել, Արցախը, որ Արցախում ապրում էինք, իրանք էլ նույն ձևի ու ձեզ ունեիք մեծ հնարավորություններ, ու ավելի շատ, որ կարայիք անեիք։ Եթե դուք ինքներդ չեք արել կամ էլ չեք ձեռնարկել այդ ձեր ասած կորցնելուց հետո դուք այդ բանը ունեք, կարակ դուք էդի անեք, որ չեք կարացել դե ապրելու ժամանակ լինելով դուք էլի իշխանություն, ղեկավարություն կամ էլ ներկայացուցիչներ, որոնք միշտ ժողովրդի մեջ բան էին անում, մտցնում էին այդ մտքերը, պիտի պայքարենք, պիտի շարունակենք, պիտի զոհաբերենք մեզ, բայց ես վերջը 2-3 օրը, որ 19-21-ին ես տեսա դեղ, ի՞նչ ա կադարվում, անտեր տիրական ժողովուրդ, անտեր ժողովուրդ, ոչ մեկը չեր էլ նայում, տոյս գլխի ճարը տես, բայց դա կարելի ա տենց, բայց չի կարելի, ահագի մարդիկ տրանսպորտ չունեին, ահագի մարդիկ հնարավորություն չունեին, ահագի մարդիկ բարեկամ չունեին դրսերից, ռայոններից բերած Ստեփանակերտում, կամ այն ռայոններում գտնվող այդ ընթացքում այդ անտեր տերական ժողովուրդ, օրերով սոված, այդ էլեմենտար գործողությունների կազմակերպման պրոցեսներ չեն իրականանում դեղ։ Հիմա այդ ժողովրդին դուք ուզում եք համոզեք, որ շատ լավ ալնելու կամ այսա ձևավոր են խոստումներով, որ նույն խոստումները ստեղից էին խոստումներ տալիս, դեղ էին նույն խոստումները տալիս, որ խոստովության ոչ թե ասեմ մի իրեք կետը կամ իրեք բարը, մի տարնել չի իրականացել։ Ինչի հիման վրա եք ուզում ժողովրդին համոզել։ Ժողովրդը գիտեք երբ են գնալու դե։ Ժողովրդը հետ է դառնալու դե, եթե Արցախը ազատագրվի,
Ադրբեջանը չլինի, որովհետև այդ մարդիկ այդ ձևի դաժան բան են անցել, նվաստացնելուց սկսած, կորուստներից սկսած, ամենավերջին, որ ասում է, տառապանքը տարած, այդ ժողովուրդը ցավ է տարել, այդ ժողովրդին ո՞նց եք դուք ուզում հույս մտցնեք այդ մարդկանց մեջ, ինչ երաշխավորության մասին եք խոսում, տանեք էլի նորից կոտորեք, տանեք էլի նորից Ադրբեջանի համար դարձնենք ինչ որ առարկա ճնշման կամ ինչ որ թղթերի ստորագրման համար, ինչ նշանակում է, որ հայկական Արցախի էջը փակված է, հայկական Արցախի էջը չի փակված, բայց ներկա ես իշխանության ղեկավարների բանի վրա եմ ասում, այս ժամանակաշրջանում եմ ասում, այն մարդիկ, որ մի խոսքի տեր չեն եղել, այն մարդիկ, որ այդ արցախայությունը դեղ ապրելու ընթացքում ոչ մի երաշխավորություն չեն արել, այն մարդիկ, որ հիմիկվա Արցախի ժողովուրդը տեղափոխված տեղ, նորից եմ ասում, բացի Հայաստանի ժողովրդից ձեր մեկնելով կամ բոլոր դենց, հա, կա ինչ, որ այդ փոխհատուցումների հետ կախված բան ես է, բայց այդ էլ են ձգձգելով, չարչարելով, որ կարելի է հասարակ ուզում եք օգնեք ժողովրդին, արեք ու պիտի անեք, այդ ժողովուրդը տանջված է, չեմ ասում պարտքեք, չէ, այդ ժողովուրդը, որ այդ պատճառներով, ձեր պատճառներով, սխալ քաղաքական պատճառներով կորցրել են իրաց հայրենիքը ունեցվածքը, եկել են իրա հայրենիքը նորից, դու քո հայրենիքում տարբերություն ես դնում, դու ի՞նչ ղեկավար ես, դու ով եք, բայց խի եք դուք վերցրել ձեր պատասխանատվություն ձեր վրա Արցախի ճակատագրի որոշումը կայացնելու, որ այսօրվա իրավիճակում էլ դուք հալա ասելու բան ունեք, այնա տեսակ ինչ եք ասում, 18 թվից իշխանության գալուց միշտ խոսում էին բարելավելու Արցախի, Հայաստանի, ես մեկ եմ, բայց 18 թվականից միջև հիմիկվա ասած բարերը մեկ էլ իրականությունը լիովին բավական հակառակ բաներ է կատարում, նորից եմ ասում ողբերգություն աղետ, ողբերգություն աղետ, ու արագությունն էլ տարին մի անգամ չի, 3 տարուց մի անգամ չի, օրեցօր, ժամ-ժամ, ամիս-ամիս, ես ի՞նչ է կատարվում։ Պարոն Սարյան, խոսեցիք բարձի թողի վիճակի մասին, այն ինչ որ կար սեպտեմբերի 19-20-ին, բայց հետո մենք տեսանք, որ Արցախում զենք զինամթերք կար բավական լուրջ քանակի, ու անգամ բենզին կար, պարզվեց ինչի հետևանքով էլ հասկանալ վերջի պայթյունը, այդ պայթյունը, ինչու այդ ամենը հնարավոր չէր կիրառել ժամանակին, ժամանակին, որ իմաստով ժամանակին, դե հենց թեկուզ այդ օրերին, հա, դիմադրելու, պայքարելու տեսանկյունից, նույնիսկ այսօր համեմատականություններ են անցկացնում իսրայելիա-պաղեստինյան պատերազմին, որ առ այսօր մարդիկ դիմադրում են, Արցախը փաստորեն մեկ օր կարողացավ դիմադրել, չէ, ես դրա հետ համաձայն չեմ, գիտեք ինչի համար, ես ասեմ, եթե մենք հայ ժողովրդից միասնական մի ազգ ենք, եթե այդ ժողովրդի մի մասը կռվում է, մի մասը կողքին նստած նայում է, դա կռիվ չի, դուք օրինակ եք բերում Պալեստինի, բայց դեղ տենց չի, դեղ սաղն էլ կռվում են, կողքից էլ հալահագին էլ վրասմա իրաց են բանը դաշնակից կամ ինչ ներքին կարգով էլ օգնում են, եթե մեկ կռվի ժամանակ իշխանության կողմից արձական քանը, որ Հայաստանը չի ներգրավելու այդ կռվին, Արցախի այդ վերջին, Ադրբեջանի այդ բանի կռվի, որ մտել Արցախ ժողովրդին դեղ, հա, ինչի մասին ենք խոսում ենք, եթե մենք բառացիորեն դաժե զգայինք, որ Հայաստանը ասում է մենք ձեր հետ ենք կամ գալիս ենք, իհարկե իշխանության մասին, ժողովրդի մասին խոսք չկա, ժողովրդին ասում եմ ես նիսկի պակլոն իրանց ժողովրդը, ես ուրիշ ձև եմ բանում, հա, եթե բառացիորեն գոնե մի քիչ ուրիշ ձևի ներկայացնեին, արցախայությունը ավելի շատ կոգևորվեր, իմ բոլոր գործողության այդ պրոցեսները, որ դեղ եղել է, միշտ դրսի բանը, մտքերից դրսի հետ ասել եմ, խոսեք, ասեք ժողովուրդը ոգևորվի, որ իրանք մենակ չեն, արցախայությունը մենակ այր անցկացել, ամենավատը դա է։ Իսկ ռուս խաղապահները, ռուս խաղապահների վերջի ժամանակ այս կռվի ընթացքում իրոք տարօրինակ պահելա ձևա եղել, тоես նենց в роли наблюдателей sens, հա, այն ընթացքը, այդ կռվի ընթացքում ահագին օգնություն են ցուցաբերել խաղաղ ժողովրդին, տեղահանելով այն շրջաններում, այն տեղերից, որտեղ շրջափակման մեջ են, ու այդ հարցում, այդ ուղղությունով իրոք մեծ շատ կյանքեր են փրկել, հա, բայց դեղ էլի հասկացողություն, ռուս զինվորի մեկ էլ ռուս կառավարության
Հայը, ոնց որ մեր է ստեղ, տոյս իշխանություն, ժողովուրդ, ինչ ասեմ, նրանք էլ են, էլ ես հաշվում եմ, որ իրանք էլ են ինչ-որ մի բանի զոհ։ Եվ զոհվեցին իրականում։ Ու զոհվեցին, հա։ 6 զոհ պաշտոնապես կա։ Հա, զոհվեցին, դեր կորուստ ավելի շատ է։ Կար, կար, կորուստներ ու էլի դեղ տարբեր տարբերակներ էին ասում, որ ինչ որ տեղամասում իրականատես լինելով Ադրբեջանի կողմից դաժան գործողությունների բանին, տոյս ինչ են արել բան, տոյս որ չֆիքսելու, ֆիքսելու, տոյս ինչ որ մի հատ այնպես ձևավորված մոտեցում էին ներկայացնում, որ դրա համար է եկել, որ իրան դրա համար է եղել, որ իրանց բան են արել, դե համել կռիվա, կռիվի ընթացքում արդեն գիշեր ցերեկը որ բան է, տոյս կռիվի ընթացքում էլ ամեն ինչ էլ սпасելի է, չի կարա, ոչ ես դրա համար եմ ասում, մեր Արցախահայությանն էլ, որ միշտ ասում էինք, որ լավ կլինի, լավ կլինի, սոված են ժողովրդը, տարապում են, սովածություն, այս բլակադայ, բայց այդ հույսը միշտ լավ լինել, լավ լինել կա, որովհետև ոչ մեկը չէիք պատկերացնում, որ իրադարձությունները այս ձևի կարող է փոխվի, որ իմինը այս ձևի լինի, ոչ մեկը չասի, որ ինքը ինչ որ է դա առնվազն դուք զգուշացնում եք, պարոն Իսայելյան։ Զգուշացնում էի սկզբնական այդ բարերի օգտագործման, որ դա մեծ վտանգներ է մեր համար, սպասելիքներ բանը, այդ ընթացքի ժամանակ մեր պայքարի ընթացքում դրա այդ իմաստով, որովհետև արտահայտելով Արցախը Ադրբեջանի գազում տարածքային ամբողջությունը, սենց որ բան ես անում, ընդհանուր հասկանալի է, որ Արցախը փոխանցում է Ադրբեջանի իրավական դաշտ, տոյս Ադրբեջանի կողմից էլ ավելի է բանանում այդ իր այդ ծրագրեր իրականացնելու, ցեղասպանության ինչ ուզի անելու է, դանակը դնում ես թուրքի ձեռին, քո ձեռով դու դանակը դնում ես թուրքի ձեռին, ու ես ձեզ ասեմ, որ մեջբերումներ են ասում են, բա ոնց աշխարհում տարբեր երկրների ղեկավարներ, կազմակերպություններ, մենակ ես չեմ ասում, որ Արցախը դա Ադրբեջանի տարածքային ամբողջությունն է, բանն է, ու դա են մեջբերումներ բերում, ես ասեմ, թող աշխարհը, շատ աշխարհը ասա այդ բառը, դու ասա ոչ, դու այդ բառը մի օգտագործի, կամ այդ բառը ուրիշ ձևի օգտագործի, դու իրավունք չունես, դու Արցախ չես ազատագրել, դու Արցախի անկախություն չես արձանագրել, դու Արցախի բոլոր այն տղորձ արյուն թափած իրավունք չունես, դու վերցնես քո ձևով, քո տեսլակետով այդ ձևի պատմական այդ դաժան ճակատագրի հասցնես, դա քո չկարողությունն է, դա քո անպիտայությունն է, անպիտանի լինելն է, ոչ թե հարցի լուծումը չունի, դուք այն տղերք չեք, բայց դուք իմանալով, որ եկել է մի հատ իրավիճակ, որ չեք տիրապետում, չեք կարողանում, ի՞նչ կա որ, թողեք ուրիշները լինեն, թողեք ուրիշ մարդիկ այդ բանը, այդ պատասխանատվությունը վերցնեն իրանց վրա։ Շատ հեշտությամբ, հանրային հերոստատեսությամբ և ազգային ժողովի ամբիոնից, պաշտոնյաների շուրթերից արգելվեց Արցախի Հանրապետություն բառը օգտագործելը։ Նայեք, ով է արգելել, դու իրանց համար է դարգելված, մեզ համար դարգելված չի, իրանց համար այդ ձևի, ով իրա մեջ Արցախ բառը փոխում է կամ ես մեկ կամ մյուսի, դա իրա համար է մեղավորություն ազգում, մեղք ազգում իրա վրա, դրա համար վախում է այդ բառը օգտագործելուց, բայց ասում եմ, ինքը Արցախ չի արձանագրել Արցախի անկախություն, իրանք այսօր ի՞նչ դեմ ինչ տարբերակների ինչ ժամանակաշրջանում եկած իշխանության ու իրանց տեսլակետով են բանանում, բայց ես միշտ զարմանում եմ, իրանց մեջ մի այնպես որ ասում ա, չկա իրոք, հակառակը ասա, գնա իրա ընդեմ պաշտոնին, բայց հանուն հայությանը, հանուն ճշտին, արձագանքի, դուր թող քեզ դուրս գցեն գործից, բայց դու կարձանագրվես հանրության մեջ ուրիշ մարդ, այդ մարդկանց պակասությունն է հիմի մենք այդ ձևի պակաս մարդիկ ունենք, որ համարձակության ինքը պատրաստ լինի իրան նվիրաբերելու, նվիրաբերելը դա ամեն մարդու բան չի, բայց էսիմիկվա իրավիճակը այն ձևի հասունացել է, որ մենակ հաղթանակ տանողը այդ ձևի մարդնալներով, մենակ ղեկավար մարդ, որ գնա ինչ-որ հաղթանակների, այդ ձևի մարդ մենակ կարողն է, այդ բառացիորեն գեղեցիկ խոսել է, մոսել այդ մոմետները, նո, ժողովուրդը հոգնել են, իրոք հոգնել են, այդ խոսել, գեղեցիկ խոսելի մեջ, եթե գործողության բաներին չի արձանագրվում ինչ-որ, նո, խոսելով վեշնը չես լինի, միշտ չես լինի, դրա համար ասում եմ, սա ժամանակավոր է, այս ժամանակաշրջանում, որ իրանք
ես ձևի են մեր անցյալների թողած հազարամյա հայկական Արցախը, ես ձևի են բերել հասցրել այս օրին գործրած, նվաստացրած, այդքան կորուստներին բանարած, դա առանցպատասխանի չի հասնելու։ Նախկին նախագահների գերեվարությունը ձեր գնահատմամբ այդ ձեր ասած նվիրաբերություններ, թե իրավիճակի զոհգնացի։ Գիտեք, մի բան ասեմ, նախկին նախագահների մասին, որ խոսանք, կա մեծ բաստողումներ, մեծ դաժե պատճառների, որ հիմիկվա իրավիճակները նելա դրա հետ կախված են, կապում են, բան են անում, բայց ես ձեզ մի բան ասեմ, միշտ ասում եմ, քննադատեք, ես մեկը, թե ինչ թալանի մասին է, ես մեկը, կա պատմական հասկացողություն ինձ համար, կա արձանագրած ժամանակաշրջան, չէ, այդ արձանագրած ժամանակաշրջանը դա նախկին նախագահների ոչ թե մենակ անձնական շնորհքն է, դա այդ ժամանակ ժողովրդու կարողացել են ժողովրդի այդ մտնոլորտը այն ձևի ձևավորեն, այն ձևի կազմակերպեն, որ այդ հաղթանակներին հասնեն։ Հա, ընթացքում այդ մարդկանց բանը ժողովրդի նկատմամբ, թե իրականության նկատմամբ, ասում եմ, կան լուրջ բաստողումներ, բայց գերավարվել գնալ Ադրբեջանի բանտերում նստելը, ես դա հաշվում եմ էլի մեր թուլությունը, մեր բաստողումը, սխալը չի կարելի տենց, մեր բանտերում եթե կա, թող մեր բանտերում նստեն, մեր հայը մենք պիտի բան անենք, դատենք, եթե կա դատելու բան, կդատեն, եթե չկա, կամ էլ բնավորևիտեմ, դեմ մարդիկ կան, ոչ է հեչ մեղավորություն չունենք դեղ։ Հետո այս վերջի ժամանակները ես նկատել եմ, որ իրանք էլ են ահագին մեծ, իրանց մեջ ծանր ցավալի այս իրադարձությունները տանում, փորձել են, ես բաներ կա նկատել եմ, փորձել են փարկեն Արցախը, ու այս վերջի գործողությունների պրոցեսում հետենց էր, փորձեցին, որ մի բան անեն, չստացվեց, ու իրանց Ադրբեջանի հիմիկվա բանտում գտնվելը, ես դա համարում եմ մի քիչ քաղաքական մոմենտ, որովհետև Հայաստանի իշխանությունը, որ ուզեր իրանց հանել դեղից, բոլոր ինչ մարդկանց ուզեր դեղից հանել կհաներ, խնդիր չկար։ Պարոն Իսրայելյան, Սամվել Շահրամանյանի վերջին հարցազրույցը տվեց ձեր հուզող բոլոր հարցերի պատասխանը, եւ դուք ինչպես կգնահատեք, հա, որովհետեւ տպավորություն էր, որ կա որոշակի նաեւ կաշկանդվածություն ասել ամեն ինչ, եւ տպավորություն էր, որ Սամվել Շահրամանյանն էլ, հա, ինչ որ առումով գերության մեջ է իր խոսքի ազատության հարցում։ Դե հա, ես խոսքը իրան լսելով իր հարցազրույցի մեջ սկզբից մինչև վերջը կա բաներ, որ չի, մինչև վերջը չի արտահայտում, չի ասացվում, հաշվի առնելով իր պաշտոնական բանը, ու ես դա ընդունում եմ, որ ճիշտ է այսօրվա պահին։ Ես կարամ արձագանքեմ, դուք կարաք արձագանքեք, մյուսները կարան արձագանքեն, բայց իր համար, տույս պաշտոնական իրան չի, մնացած պաշտոնյաների համար հիմիկվա ամեն մի արձագանքը, որ կարող է հանրության մեջ ինչ-որ բան արտնացնի կամ հասցնի, դա կարող է միայնույն ինչ-որ վտանգներ հակառակ կողմից բանանի։ Դրա համար մի քիչ այս պահերը, իրանց այդ զսպվածությունը, այդ բանը ես հասկանում եմ, ինչ է հետակախված։ Բերեք չստիպենք այդ մարդկանց ինչ-որ բան խոսքեր կամ բան հարցերի բացում բան, տոյս ես կարծում եմ, թե ժամանակի ընթացքում դա սաղ պարզվելու է։ Արդարացված էր այն, որ ստորագրել է Արցախի Հանրապետության լուծարման փաստաթուղթը, որպիսի փրկի կյանքեր։ Այս մասին Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 1-ից հետո էր ասում։ Նայեք, ոնց որ հիշում եք, այդ թղթի ստորագրման հետ համաձայնություն կար Հայաստանի իշխանության հետ։ Ես չեմ հասկանում, խի են առանձնացնում այդ անձը առանձին թղթի ստորագրման հետ կախված, իմենի ստորագրություն դնելու համար, բայց ընդհանուր համաձայնության մասին չի քննարկվում։ Համաձայնություն կա, այդ մարդը ինքնագլուխ, այդ թուղթը չի ստորագրել, հա, ինքն ա ղեկավարը եղել, ինքն ա նախագահ եղել, բայց խի եք առանձնացնում անձնական
mi kerpari vor estoragrela inknel vor asma norits em asum ste ka entanur sens mi at ban motetsum vor amek asteg hasteater uni hasteateroch mot voch mek chi gnum hasteateroch mot voch mek chi gnum hasteater en martu tesakna vor et bana ira mot lavel statsvuma skzbits talisa skzbits dematalis skzbits martkans varia talis heto arten skink chka el te dra hamar ahagin ira shorjapatum ira timi mech yes banarats em vor kan martik vor tesnumin vor inkas shat lurs sxalnera anum vor sats lurs sxalnera bas thogum u bas thogel Ira șorjapatum, ira timi meci. Vor ira șorjapati timnel cen, sahira namanele. Asta mi-i șhanoțiun, caravarțiun, haskatsovoțiun, esorva, ira viciakin vor sahmeng, mega drumeng. Ce, gandeh, normal, martikel, ca, gitakțu, prostu, cen carum urciunen camel. Bați gitakțu min vor recavara schalban arel, schalbastogum arel, schalb gorzovoțiun arel. Te zic, idacan ați fumet zragir, vor ok, target, gândumen, herta hasava arțahin, arțahnel, hansnețin, hima, aș pe scociuvat, anclavnerii, harțne, când ar cu, ai zragir, mincev, ceavart, vi, vor ve banci, pohvelute, ca în ara voluțiunii, verciogone, hima, casețnelu, demnarnelu, ierb, arțahținerne, haiastanținerne, aș pe să sați miasine, caroren, մեկտեղել ուժեր ինչ որ առումով։ Դե նայեք, հիմի մեր համար Արցախ Հայաստանը նորից եմ ասում, տարբերություն չէ Հայաստանը, խե Արցախ Հայաստան չի, Հայաստանն է եղել։ Այդ նորից եմ ասում, տենց են սկսել բաժանել, սերմացնել, ինչ որ քաղաքական բաների ստանալու համար։ Ну, սրտից, բայց ընդհանուր բոլոր ոլորտներում խոսելից, հասարակ ժողովրդի հետ խոսելից, սա ցել գիտենք որ Հայաստանը, բան, Արցախ Հայաստանը, մի հատ Արցախ Հայաստանից բան սիրտն է եղել կա։ Այդ ընթացքում, այս ժամանակի մոմենտում, որ ասում եք միասնական, բա տենց է լինելու է, մենք ստեղ գտնվելով, ես օրինակ ահագի մարդիկ, որ ասում են ստեղ թողեն լքեն գնան, ես դրա հետ համաձայն չեմ, մի գնացեք, մենք հալա գործ ունենք, մենք հալա գոնե մեր համար պատասխան ճարելու համար մեկ անելիքներ ունենք։ Դա պետք չի այդ անելիքները ինչ որ մեկի հետ հաբանանես։ Դա քո առաջ դու պատասխանատու եղիր, որ դու քո հարց պատասխանը ճարես, որ քեզ չմեղադրես։ Մարդիկ որ կյանք են նվիրաբերել, նորից եմ ասում, իրաց միշտ տարբերակ ա եղել չզոհվելու։ Որ գալիս ա հասնում մի իրավիճակի, որ մենք տարբերակներ ենք ընտրում, ես դրա հետ համաձայն չեմ։ Եթե զոհվելի ա, պիտի էլի զոհվի։ Դա էլ այդ շարունակությունն է, որ պիտի անեք։ Ես շարունակական այդ իմաստը բերեմ։ Հիմի այս իրավիճակում, այդ Արցախի կորուստից հետո, այդ անկլավների հարցերը, նորից եմ ասում, կա մի հատ տենց կոչված խաղաղության պայմանագիր, որ կետ առ կետ հարցերը գնում է, չէ՞։ Դե մի Արցախի հարցից հետո գալիս է անկլավների հարցը։ Անկլավների հարցում ես նորից եմ ասում, բոլոր այս իշխանության կողմից քայլերը պիտի խոչընդոտենք, պիտի չթողենք դա իրականանա։ Ինչքան կարողացել եք, մեկ խոչընդոտել եք Արցախի հարցում, բայց չկարողացանք ժողովուրդ, ուզում եմ արթնանանք, մենք էլ ենք տենց երկար ժամանակ մտածել, որ դա մեզ չի կպնի, չի կարող սենց բան լինի, բայց լինում է, կատարվել է արդեն։ Ուժը մեկ այդ մարդիկն եք խոսում, որ արտնացեք, գալիս է այդ պահը, ամեկից դուրն է ծեծելու արդեն։ Մենք մեր տները կորցրած եկել եք ձեր տները, ասում ենք ժողովուրդ տները կորցրած գալիս են, նայեք մեկ էլ ստեր չկորցնեք, եկ մեջքի կանգնած միասին պահենք կամ էլ միասին այդ գործողությունները անեք։ Դրա համար ես ասում եմ, ստեղ նոր ուժ ձևավորել, բայց նոր մարդիկ։ Հին, գիտեք, ինձ համարել է այդ որ ասման նախկին, այս մեկ ոչ, ոչ թե դրա բան, այդ ռեսուրսը բան ուժը կորցրել է։ Մեզ են ձևի երիտասարդ սերունդ ունենք, իրոք շատ խելոք ու նվիրված ու ես այս վերջի ժամանակները մի քանի տեղ տենց հանդիպումներ բան եմ ունեցել, ես ահագին մի քանի երիտասարդ տենց բան կա, ոգևորվել եմ իրանցից, ես ոգևորվել եմ, երկար ժամանակ որ ման էի գալիս, ես տեղ մի քանի հանդիպումների ընթացքում ես ոգևորվել եմ այդ ձևի տիպի մարդկանցից։ Երբ ոտքի կկանգնեն, պարոն Իսրայելյան, որովհետև այս ծրագիրը իրականացնելուց հետո տպավորությունը, որ ոչ մեկին պետք չէ։
Չէ, ես փոխել։ Չէ, ես չէի ասի։ Հանրության մեջ հաշվի առնելով որ կա մեծ ճնշումներ, այնա տեսնում եք էլի, միչև մենք չդադարեցնենք մեր հերոսների ոտնահարումը, մեր այն որ մարդիկ, որ իրանց առած ունեին, որ իրոք առած ունեին, որ ասում է այդ դրանց ոտնահարելը, այնա տեսնում եք։ Ինձ էլի հերոս տղերք են հիմի, դո գեներալ, դո իսմեկ, դո նախկին մեր հրաբանը Արցախի բանակի ղեկավարը բանտում ստե, գեներալներ կան որ էլի բանտում, դրանք են մարդիկ են, որ դրանց մեծ առանձներ ունեն։ Կա ինչ-որ պահեր, կարող է ինչ-որ գործողության մեջ բաստողումներ են արել, բայց չի կարելի ժողովրդի աշկի առաջ հերոս մարդկանց այդ ձևի նվաստացնել, այդ ձևի ցույց տալ, то есть вот նահարել հերոս հասկացողությունը։ Նրանց կողքին նաև 18-ամյա արցախցի է։ Այս վերջի ժամանակներին կալանավորված ընդամենը 19-20-ին ակցիաների մասնակցելու համար, պարոն Իսայլյան։ Հա, դե հիմի մենք նորից եմ ասում, խոսում ենք այն իրականությունից, ինչ այսօր կա։ Մեր բոլոր մեր խոսակցություն այս հարցազրույցի իմաստը նա է, ես տենց եմ հասկանում, որ մենք գնում ենք դաժան էլի ճակատագրի առաջ կանգնելու, то есть հաջորդականությունն է պրոստը գնում։ Դրա համար այդքանը դեմ առնելու համար, նորից եմ ասում, մեկ ամեն մեկս պիտի ակտիվ լինենք, մենք պիտի վերջացնենք խորհուրդ տալը, մենք պիտի վերջացնենք ինչ-որ բաներ մեկը մեկիս առաջարկելը, քիչ խոսանք, փոխարինենք գործողությունները։ Գործողությունների իմաստը չեմ ասում, գնանք մեր հողնա, մեր ջուրնա, մեր ամեն ինչնա, չգնանք մարդուց ինչ-որ ռադիկալ բաները, չէ, չէ, բայց որ ուժը հավաքվում, բայց որ մի նորմալ առողջ տրամաբանող մտնոլորտ հավաքվում է, էդ էլ է ուժ, կարելի է։ Բաներ կա, как бы չեմ ուզում, որ ասում եմ, արձագանքեմ, խոսեմ, բայց մեծ հույսեր կա, որ լինելու է, որ լինելու է։ Դրա համար ես իմ կոչս էլի մեր ժողովրդին, արցախահայությանը, մեր հայ ժողովրդին, Հայաստանում ապրող ժողովուրդ պետք է հելնել, արթնանալ, մենք մեզանից սկսենք, մենք պիտի վերածնվենք, մինչև մենք չվերածնվենք, չինքնամաքրվենք, մենք չենք իմանալու ինչի համար են գնում, ինչ գործողության, որ մենք չդառնանք մեկի համար զոհ որպես քաղաքական, մենք ամեն մեկս վերածնվենք, մենք գիտակցենք ինչ, ինչի, որ կարանք լավն ու վատը տարբերենք ու հասկանանք ով մեզ ինչ ուղղությունով է տանում։ Ու ես ձեզ բան ասեմ, հերոսը ծնվում է մարտի դաշտում, առաջնորդն էլ ծնվում է այս իրավիճակում։ Ու ես համոզված եմ, որ կլինի մոտակա ժամանակները արդեն այդ ակտիվ մարդիկ էլ կերևան։ Մենակ ես խնդրում եմ բոլոր նրանց, ովքեր միջև հիմիկվա ժամանակները ունեին բոլոր հնարավորությունները, չեն օգտագործել ու չեն արել, չխանգարեն։ Ձեր ժամանակաշրջանը արդեն անցել է։ Եթե ուզում եք ինչ-որ մեկ հաղթանակի ասնենք, ջահելության հնարավորություն տալ, կամ նոր մարդիկ, նոր կերպարներ, տվեք հնարավորություն այդ մարդկանց, նրանց հաղթանակը ձեր հաղթանակն էլ լինելու, ընդհանուր հաղթանակ էլ լինելու։ Մի խանգարեք, թողեք մարդիկ աշխատեն։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։